Մայրաքաղաքում ճանապարհային գծանշումները որոշ տեղերում բացակայում են, բայց որոշ տեղերում էլ մեկի փոխարեն մի քանիսն է երևում։ Հիմա մենք սպասում ենք փողոց ներկա, որտեղ որ մենք գծանշում չեն կատար, որտեղ այդ հատվածում ճակալացում են, ասֆալտ են անելու, պետք է քանդեն նորից ասֆալտ են, տեղեր կա փոսեր կա, մենք չենք կարող վերենք այդ հատվածներում հիմա գծանշում կատարենք, 5-10 օր հետո նորից… Մենք ունենք այսօր շատ փողոցներ, որտեղ գծանշում չկա։ Հասկանում եմ, ինչ որ ասում են, փոսալցման աշխատանքներ պետք է կատարվի, թե ինչ, բայց մեծ հաշվով դա հայերեն, չգիտեմ, excuse է, էլի, այսինքն դա ուղղակի արդարացում է, ինչ որ մի բան չանելու, այսինքն կարելի է ժամանակավոր թեկուզ գծանշում անել, բարդ բան չկա դրա մեջ, այսինքն կոպիտ ասած կարելի է լուծում չառաջարկել ու կարելի է ինչ-որ գոնե ինչ-որ մի լուծում առաջարկել, բայց այս պարագայում իրանք հանգիստ նստած են, որը որ անթույլատրելի է։ Ըստ ճանապարհային ոստիկանության Պաշտոնյայի, իրենք չեն ցանկանում ավելորդ գումարներ ծախսել։ Բավականին մեծ ծավալի աշխատանքները և կապված գումարի հետ մենք չենք կարող մի օր անենք, երկու օր անենք կամ 10 օրվա համար անենք, հին գծանշումները նորմալ վիճակում, այն տեղերը, որտեղ որ վարորդները կարող են շփոթվել, վթար կարող է լինել, այդ հատվածներում մասնակի գծանշումներ ենք անում, որպեսզի վթարի պատճառ չլինի։ Տուգանք հասարակական նախաձեռնության անդամ Վահանջանոյանն հակառակն է պնդում, ասում է, որ որոշ աշխատանքներ պարզապես չեն արվում և որևէ պատճառաբանություն իրենց չի համոզում։ Հին գծանշումը ոչ թե սև ներկով են ներկում, այլ մաքրում են ուղղակի ասֆալտից, որը որ ստեղ չեն ունենում, ասում են, դե թանկադե փող չունենք, իրականում բյուջեով նախատեսված է այդ գումարները, ոչ թե որ չնախատեսված է, իրանք էլ կընց բան չունեն, այսինքն ես չգիտեմ այդ գումարները ոնց է ծախսվում, նպատակային ոչ թե նպատակային, ընդհանրապես չերետացում, մեզ պետք է որ մենք ունենանք արդյունք, արդյունք ունենալու համար պետք է լավ աշխատել, լավ աշխատելու համար պետք է ունենալ աշխատելու կամք, հիմա այդ կամքը կլոր զրոյ է։ Կոստանտին Կոստանյանն ասում է, միայն իրենց կողմից տրված նոր առաջադրանքների դեպքում է գծանշում կատարող ընկերությունը փոփոխում գծանշումները, այլ դեպքերում պարզապես թարմացվում են և վերջ։ Եթե մեր կողմից առաջադրանք տրված չի ընկերության, ընկերությունը ինչպես կա գծանշումները, թարմացնում է։ Այս հին մնացած գծանշումները, որը որ կա, դա երթևեկությանը ընդհանրապես չի խանգարում, դրա այդ հին մնացածը շատ քիչ մնացածը, մենք ասֆալտը չենք կարող քանդել, նորից ասֆալտ անել, դա ջնջվում է, բայց որոշ չափով մնում է, դա մնում ժամանակի ընթացքում անցնում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության ճանապարհային գծանշման ներկայացվող պահանջների մասին որոշման, հին գծանշումը չպետք է տեսանելի լինի, և քանի որ Երևանում գծանշումը ներկով է կատարվում, մաշվածությունը չպետք է գերազանցի 50%-ը։ Մայրաքաղաքում առկա պայմաններում գծանշումների վերոնշյալ վիճակը պատճառ է հանդիսանում մի շարք խախտումների և ինչու ոչ վթարների։ Ճանապարհային երթևեկության կազմակերպման հսկողության բաժնի պետը մեզ հետ զրույցում ասում է, որ ճանապարհային ոստիկանությունը երբևէ չի տուգանել գծանշումների բացակայության դեպքում արված խախտումները, եթե իհարկե դրանք չարամտորեն չեն արված, իսկ գծանշումների ամբողջական թարմացման մասին հստակ ժամկետներ դեռևս չկան։